Համատեղել ուսումնու աշխատանքը կարող է առավել դժվար դառնալ քննաշրջանի ժամանակ։ Թերևս ոչ բոլոր ուսանող աշխատողներն են իրազեկ, որ կարող են օգտվել օրենքով նախատեսված հատուկ այդ նպատակով տրամադրվող արձակուրդից։ Աշխատանքային օրենսգրքի 174-րդ հոդվածի համաձայն միջին մասնագիտական և բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվելու նպատակով քննությունների նախապատրաստվելու համար աշխատողներին տրամադրվում է արձակուրդ յուրաքանչյուր քննության համար 3 աշխատանքային օր։ Հանրակրթական, միջին մասնագիտական կամ բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորող աշխատողներին ուսումնական հաստատության միջնորդությամբ տրամադրվում է ուսումնական արձակուրդ։ Ընթացիկ քննությունների նախապատրաստվելու և հանձնելու համար յուրաքանչյուր քննության համար 3 աշխատանքային օր, ստուգարկների նախապատրաստվելու և հանձնելու համար յուրաքանչյուր ստուգարկի համար 2 աշխատանքային օր, լաբորատոր աշխատանքների կատարման համար ուսումնական պլանով նախատեսված աշխատանքային օրերի քանակով, դիպլոմային աշխատանքի նախապատրաստման և պաշտպանության համար 30 աշխատանքային օր, պետական ավարտական յուրաքանչյուր քննության նախապատրաստվելու և հանձնելու համար 6 աշխատանքային օր։ Ուսումնական արձակուրդում չի հաշվարկվում ուսումնական հաստատության վայր մեկնելու և վերադառնալու ժամանակ։ Ինչպես նշվեց, վերը թվարկված արձակուրդների տրամադրման համար օրենքով նախատեսված է մի նախապայման, այն է վերոնշյալ բարձրագույն ուսումնական հաստատությունների միջնորդության առկայությունը։ Եղեք Հայաստանի Հանրապետության իրազեկ քաղաքացի։